Բարև ձեզ, լրազումի շրջանակում այսօր գործընկերներիս Թաթուլ Հակոբյանի ու Դերենիկ Մալխասյանի հետ զրուցելու եմ հայ-վրացական հարաբերությունների մասին, մասնավորապես օրերս Ղարաբաղում կայացած ընտրությունների համար պատվիրակությունների թվում էր նաև Հարավային Օսիայի ազգային ժողովի նախագահի ղեկավարած պատվիրակությունը, Անատոլի Բիբիլովի պատվիրակությունը, որին այստեղ Հայաստանում ընդունել էր ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանը, սա հայ-վրացական հարաբերություններում միջպետական խնդիր է դարձել եւ երեք Հայաստանի դեսպանը Վրաստանում կանչվել է արտգործնախարարություն, նրան բողոքի է հայտնվել, այսօր հեռախոսազրույց է տեղի ունեցել երկու երկրների վարչապետերի միջև, Հովիկ Աբրահամյանը հայտարարել է Ղարիբաշվիլին, որ դա մասնավոր շփում է եղել, որ մեր երկու երկրների միջպետական հարաբերությունների հետ կապ չունի եւ այլն։ Թաթուլ, առաջին հարցս քեզ ուղղեմ։ Որքանով ենք մենք գիտակցում Վրաստանի կարևորությունը Հայաստանի համար եւ որքանով են ճիշտ հայ պաշտոնյաների կողմից նման խնդրահարույց կամ զգայուն հանդիպումների կազմակերպումը։ Գիտեք, այս դեպքը ցույց է տալիս, թե ինչ մակարդակի վրա է մեր դիվանագիտությունը եւ մասնավորապես խորհրդարանական դիվանագիտությունը։ Ես վստահ եմ, որ արտգործնախարարությունը մեր այնուամենայնիվ նման քայլի չեր գնա, եւ եթե նրանք տեղեկանային, որ Գալուստ Սահակյանը նման քայլ է անում, նման պրովոկատիվ հակահայ բարեր չեմ կարողան ուղղակի գտնեմ, ապա կփորձեին կանխել, բայց քանի որ Գալուստ Սահակյանը այդ աստիճանի որպես քաղաքական գործիչ աճեց, սա է մեր իրավիճակը, տխուր է, բայց դրանից տուժում է ոչ թե Գալուստ Սահակյան, այլ տուժում է Հայաստանի Հանրապետությունը։ Վրաստանը չափազանց կարևոր երկիր է Հայաստանի համար։ Ես կարող եմ հիմա նշել առնվազն 50 պատճառ, թե ինչու է այդ երկիրը Հայաստանի համար թիվ 1 երկիրը մեր տարածաշրջանում, բայց նշեմ ընդամենը 1 բան։ Հայաստանի արտաքին ապրանքաշրջանառության 70%-ը իրականացվում է այդ երկրի տարածքով։ Գալուստ Սահակյանը եւ նրա կուսակիցները պիտի հասկանային, որ 91-94 թվականների տնտեսական ճգնաժամի պատճառներից մեկն է նաեւ Վրաստանի ներքաղաքական իրավիճակն, երբ որ այդ երկիրը ներքաշվել էր պատերազմի մեջ եւ այդ երկրի ներքաղաքական վիճակը ազդում էր Հայաստանի վրա, եւ մենք փաստորեն գրեթե սովի ենք մատնում, եւ այն օրերի Հայաստանի իշխանությունները, այսպես ասեմ, ինչ ջանքեր էին գործադրում գոնե հացի խնդիր լուծելու համար, եւ դա արվում էր Վրաստանի տարածքով։ Ես մի բան էլ ասեմ, ուրեմն այս մասին ոչ միտեղ գրեթե չի գրվել եւ չի էլ ասվել։ Ուրեմն մի շատ ծանր ժամանակաշրջան կար, երբ որ Հայաստանում ընդհանրապես հաց չկար, եւ Վրաստանի տարածքով մենք կարողացանք ներկրել հաց 700 մեքենա, եւ այդ 700 մեքենաները ներկրեցինք այն ասֆալտ փռող, այն զիլ մեքենաներով, որոնք շատ վատ մեքենաներ էին, հասկանում եք, եւ դա բերեցինք Վրաստանի տարածքով։ Ուզում եմ ասել, որ Վրաստանը չափազանց կարևոր երկիր է, եւ նման ոչ ադեկվատ հակահայ քայլեր Հայաստանի իշխանությունները իրավունք չունեն ուղակի անելու։ Հիմա կարող է հարց առաջանալ, դե Վրաստանը չի ճանաչում Ղարաբաղի ընտրությունները, միգուցե մենք ադեկվատ քայլ ենք դրանով անում, բայց սա ուղղակի կարող եմ ասել, եթե նման մտածելակերպ կա հայ քաղաքական դիվանագիտական շրջանակներում, ապա այս մարդիկ ուղղակի չեն հասկանում, թե Հայաստանը որտեղ է գտնվում։ Կարեն, ես կոթուլտվությամբ լրացնեմ Թաթուլին, այս հարցի հետ կապված երկու հանգամանք կա, նախ Վրաստանի դերի հետ կապված, ինչպես նշեց Թաթուլը, երկրորդ հանգամանքը ցույց է տալիս պետական համակարգի առանձին կառույցների, առանձին կառույցներ իրենց հերթին ստեղծում են ամբողջական պետական ապարատի նեխածության չափն եմ մեզ ցույց տալիս։ Գիտեք, խնդիրը որն է, Գալուստ Սահակյան, միայն ամբողջ մեղքը Գալուստ Սահակյանի վրա բարդելն էլ մի կողմից սխալ է, ճիշտ է, մարդը ոչ ադեկվատ քայլեր է արել, հիմա այլ անում է, բայց մեր հաշվին, մեր վճարած հարկերի հաշվին պահվում են այնտեղ չգիտեմ քանի խորհրդականներ, օգնականներ, վերլուծաբաններ,
բացեք ազգային ժողովի նախագահի այդ ստաֆը նայեք, թե քանի հոգի մեր հարկերի հաշվին աշխատավարձ է ստանում, գործողումների է մեկնում, բա իրենք ինչով էին զբաղված, երբ Կարլոս Սահակյանը ընդունում էր Հարավային Օսիայի չճանաչված հանրապետության նախագահին իր բոլոր հետևանքներով. Այդ մարդիկ չեն նստել վերլուծել, թե ինչ հետևանքներ կարող է ունենալ եւ այլն եւ այլն։ Հիմա կանգնել արդարանում են, թե մասնավոր այց է եղել։ Ինչ Բիբիլովա Կարլոս Սահակյանի հորոխորտ տղեներ, մոտիկ ընկերներ, բանակի ընկերներ, մանկապարտեզի ընկերներ, Ղարաբաղի նախագահ մասնավոր այցով գնա եւ հանդիպի ենթադրենք Նարիշկինի հետ կամ կոնգրեսի, Ամերիկայի կոնգրեսի նախագահի աննորմալության աշճանի հասնող, չգիտեմ, իրավիճակ է։ Կամ եթե նույն այսպես շղթան շարունակենք պետական ապարատի գործունեության հետ կապված ոչ ադեկվատ, հասնում ենք Հայաստանում Վրաստանի դեսպանին, Յուրի Վարդանյան։ Յուրի Վարդանյանը միգուցե լավ, միգուցե չէ, շատ լավ ծանրամարտիկ է, օլիմպիական չեմպիոն, բայց կներեք, ինքը կապ չունի դիվանագիտության հետ։ Ինչ է Յուրի Վարդանյանին նշանակում Վրաստանի նման կարևորագույն, թե չեն գնա կարևորագույն երկիր, ասենք, որին չանի այնտեղ։ Ես համոզված եմ, որ մի հատ էլ Յուրի Վարդանյանին պետք է այնտեղ խորհրդականների բանակը բացատրի, թե Հարավային Օսիան Իրանից ինչ է ներկայացնում եւ ինչի չէր կարելի Հարավային Օսիայի նախագահի խորհրդարանի նախագահին ընդունել ազգային ժողովի նախագահի մակարդակով։ Իհարկե Յուրի Վարդանյանի մեղքը չէ, որ այստեղ ընդունել են, բայց այնուամենայնիվ ես կուզենայի խոսենք մեր դիվանագիտության մասին։ Այսօր եթե հա նայում ենք մոտավոր աչքով եմ ասում, չեմ հաշվում, բայց 50%-ը մեր դեսպանների ոչ կարիերային դիվանագետների, ընդհանրապես իհարկե չափ տենց սահմանված հստակ գոյություն չունի, բայց Թաթուլ, ինչ ես կարծում, սա սպառնալի չէ արդյոք դիվանագիտության համար, որտեղ մարդիկ, որոնք որ դիվանագիտության հետ կապ չունեն, չեն ստացել այդ ամբողջ գիտելիքը, կրթությունը, նիստուկացը եւ այլ, հանկարծ մի օր նշանակվում են դեսպան, դե գնա աշխատի, լեզու չգիտեն, բան չգիտեն, գնում են երկիր ինչ-որ։ Գիտեք, իմ մոտ տպավորություն է ստեղծվում, որ ինչպես օրինակ, ասենք, բանանը ներկրում է, ասենք, 1 հոգի, նարինջը 1 գրում է 1 հոգի, շաքարավազը ներկրում է 1 հոգի եւ դրա համար քվոտաներ կան, հա, պետական համակարգի, որ այս մարդը պիտի բա 10 հոգի չպիտի բերեն։ Ինձ թվում է արդեն դիվանագիտությունն էլ է բանանվում, հանվում աճուրդի, հասկանում եք, իմ մոտ այդ տպավորությունը կա։ Ես չեմ կարող իհարկե որևէ մի դեսպանի համար ասել, որ օրինակ այս դեսպանը ենթադրենք, չգիտեմ, մաղարիչ է արել, ես ուղղակի մակարդակ իջեցնում եմ մեր խոսակցության, որպեսզի նաև հասկանալի լինի մեր ազգային ժողովի նախագահի ապատգամավորների, հա, եւ նաեւ այն դիվանագետների համար, որոնք դիվանագիտությունից լավ չեն հասկանում, բայց տպավորություն է ստեղծում, որ եթե դու փող ունես եւ ուզում ես ինչ որ մի բան անես, մի քիչ լավը զգաս, քեզ դու կարող ես օրինակ ասենք Լեսոտոյում կամ, չգիտեմ, Գանայում կամ Եթովպիայում բացես դեսպանատուն ու դառնաս դեսպան, այս տպավորությունը ես ունեմ, այսինքն ամեն ինչ, այսպես ասեմ, այսինքն կոռուպցիան հասել է դիտանակ, օրինակ ասենք Լոս Անջելեսում մեր գլխավոր հյուպատոսը հայերեն չգիտի, հասկանում եք, մեր գլխավոր հյուպատոսը հայերեն չգիտի, ասում են նաև, որ փայել ունի, ասենք փայա մտած, լավ, ինչքան էլ միլիարդատեր է, բայց միթե մենք որպես պետություն մեզ համար չենք արժևորում։ Կարեն, այն հանգամանքը, որ Կարլոս Սահակյանը չի զգում, որ ինքը երկրորդ պետության երկրորդ դեմքն է, կրկնում եմ, ես էլի մի կողմ եմ դնում, այս մարդիկ ընտրվել են, չեն ընտրվել, այս մարդկանց գաղափարախոսությունը ֆաշիստական է, թե ֆաշիստական չէ, այս մարդիկ Հայաստանի համար թիվ 1 սպառնալիքն են, թե սպառնալիք չեն, բայց դե ֆակտո այս մարդիկ իշխում են եւ այս մարդիկ չեն արժևորում իրենց աթոռը, իրենց դիրքը, հասկանում եք, Կարլոս Սահակյանը պիտի ամաչեր ընդունելու Բիբիլովին, որը չճանաչված հանրապետության առաջնորդ է։ Ես կողմնակից եմ, որ Բիբիլովը մուտք գործեր Հայաստանի ազգային ժողով եւ նրան այնտեղ ընդունեին, ասենք, արտաքին հարաբերությունների հանձնաժողովում, ինչպես որ օրինակ, ասենք, Աշոտ Ղուլյանին Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Արցախի խորհրդարանի նախագահին ընդունում են տարբեր երկրներում։ Եվ սա ընդունված ձև է, եւ սա պատճառ չի դառնում դիվանագիտական հարաբերությունների, այսպես ասեմ, վատթարացման, այն էլ Վրաստանի նման կարևոր երկրի համար։ Կարեն, այստեղ խնդիր
Խնդիրը գիտեք ինչու՞ն է կան, Թաթուլը նշեց կոռուպցիան, երբ կոռուպցիան անտանելի աստիճաններ է հասել եւ բարձր մակարդակներում փողասիրությունը մեր իշխանությունների արդեն աննորմալության է հասնում, բայց կարծում եմ, որ այստեղ ոչ այնքան կոռուպցիայի խնդիր է, որքան աշխարհայացքի եւ լայն մտածողության բացակայություն։ Նրանք ուղղակի չեն հասկանում, որ իրեն ղեկավարում են պետություն, որ երկրագնդի վրա կան աշխարհակաղակական շահեր, եւ այդ թվում նաեւ Հայաստանը պետք է ունենա այդպիսի շահեր, եւ պետք է ամենօրյա վերլուծություններ կատարվեն այդ ուղությամբ, թե մենք ում ենք ընդունում, ում ենք ճանապարհում, ինչ քաղաքականություն պետք է վարենք։ Իրենք նստած զուտ վարում են իրավիճակային քաղաքականություն։ Այսօր այսպես կանենք, վաղը իրավիճակ փոխվա, մենք կփոխենք մեր դիրքորոշումը, եւ այս իրավիճակում այս մարդիկ ներկայացնում են Հայաստանը։ Եթե դու հերվից ես նայում այս ամեն ինչին, քո մոտ տպավորություն չէ, թե ասենք Գալու Սահակյանը ընդունեց, չգիտեմ Սերժ Սարգսյանը ճանապարհեց, ընդհանուր Հայաստանի իմիջն է, թե աշխարհում, թե տարածաշրջանում։ Հիմա Վրաստանի դերի հետ կապված նաև նշեմ, որ հիմա Վրաստանն է, չէ՞, ճիշտ նշեց Թաթուլը, մենք կախվածություն ենք Վրաստանից, 70% ապրանքաշրջանառության ընդդեմից է կատարվում, բայց ֆիքսենք, որ եթե անհրաժեշտություն լինի բխի Հայաստանի անվտանգության շահերից, դա կամ չգիտեմ կենսական շահերից, մենք պետք է ընդունենք Բիբիլովին, բայց որևէ մեկը հիմա ինչ չի կարի համոզի, որ պետք են ընդունել Բիբիլովին։ Վրաստանի հետ, արեք վերջացնենք այդ երկերն ու խոսակցությունները, որ մենք Վրաստանի հետ բարեկամական, եղբայրական երկրներ ենք։ Չկա այդպիսի բան, ոչ բարեկամություն կա, ոչ եղբայրություն կա, կա գործընկերային հարաբերություններ։ Մենք Վրաստանի հետ հարաբերությունները պետք է կառուցենք հիմնակետ ընդունելով այն, որ մենք պետք է լինենք լավ գործընկերներ, ինչպիսին Վրաստանը Ադրբեջանի հետ է, ինչպիսին Թուրքիայի հետ է։ Մեր հետ մենք ասում ենք եղբայրական բարեկամական, իրականում բոլորովին այլ է, ոչ գործընկերություն է ստացվում անել, ոչ էլ եղբայրություն է ստացվում անել։ Եվս մեկ բան, եւ ես գումեմ, որ մենք ուզում ենք վերջացնենք, կարեն հետեւյալն եմ ուզում ասել. Եթե այդ տարածքը, չճանաչված տարածքը լիներ ժողովրդավարական, դրան ձգտող, եւ հակառակը Վրաստանը լիներ այն ուժը, որը կսպառնար, իհարկե նաեւ Վրաստանը սպառնացել է, պատերազմ է ստացել, այս ամեն ինչ հաշվի են առնում։ 19 թվականը նկատի ունես։ Նկատի ունեմ վերջին պատերազմը, 2008 թվականի վրաց-ռուսական, ես կասեի, դե օրինակ ուրիշ բան ասեմ, հարավային Օսիան Պաղեստին չի էլի, որ նույնիսկ Աբխազիա չի, այո, Աբխազիայի դեպքում էլի մեղմացուցիչ հանգամանք կարող է լինել, որը մենք այնտեղ ունենք հայություն, որը ոչ պաշտոնական թվերով կազմում է մեծամասնություն, պատկերացնում եք, երկաթգից գոյություն, որը այսինքն բացատրության կա, բայց դու ընդունում ես մի տարածքի, ես հարավային Օսիայում բազմաթիվ անգամ եմ եղել, դա մի բանդիտական տարածք է, բանդիտական, որտեղ մարդկանց թալանում են, որտեղ օրենքներ չեն գործում, որտեղ բյուջեի 97-98% կազմում է Վրաստանից ուղարկած, Վրաստանի ներողություն, Ռուսաստանից ուղարկած օգնությունը, այսինքն բյուջեի տողով, մի խոսքով սա մի բան է, որը որևէ բանի նման չէ, հասկանում եք, եւ պիտի ամաչել, իհարկե դա երկրորդական է տվյալ կողմից, բայց պիտի ամաչել, որ դու ընդունում ես այդ տարածքի խորհրդարանի նախագահին, սա է խնդիրը, հիմնավորեն, որ մեզ համար կենսական անհրաժեշտություններ, նույնիսկ մասնավոր այցով ընդունել Բիբիլովին Գալու Սահակյանի մակարդակով, խնդիր չկա, թող հիմնավորեն, կամ չգիտեմ, թող ինչ-որ ներկայացնեմ, որ ասենք շատ կարևոր էր ենթադրենք Բիբիլովին ընդունելը մասնավոր հանդիպման մակարդակով, էլի խնդիր չկա, այս մարդիկ ասում են, անցել է Երևանում մասնավոր հանդիպում անցել Գալուստ Գրիգորիչի հետ, հետո կարող ասենք նաև մտներ մի հատ էլ ասենք Բաղրամյան 26 էլի, այդ տպավորությունն է ստեղծվում, սահմանափակվում ենք այսօր այսքանով, ընդամենը հիշեցնեմ, որ 2008 թվականին, երբ որ սկսվեց ռուս-վրացական պատերազմը, այդ օրերին Վրաստանի կարևորությունը առավել քան ակնհայտ դարձավ Հայաստանի համար, երբ որ այստեղ սկսվեց վառելիքային ճգնաժամ եւ բենզինը մենք բենզալցականներում ստանում էինք կտրոններով եւ պորցիաներով, մնացեք Սիվիլնետի հետ։